Մեկ անգամ եւս ցանկանում եմ ամրագրել, որ այս ռազմական փորձությունը այսօրվա իշխանության համար դա առաջին փորձությունն է ռազմական եւ կարծում եմ արժանապատիվ դա տարվա։ Իրավական հարթության վրա ցանկանում եմ տալ հետեւյալ քննադատականը, որ ըստ էության պետությունը ունի պոզիտիվ պարտավորություն իր քաղաքացիների անվտանգությունը ապահովելու հետ կապված։ Եվ այսօրվա ելույթները ոչ միայն պետք է տեսնել, թե ով է նախարարցակով նախարարցակչել, այնքանով որքանով առկա է ուղղակի քաղաքացու անվտանգության հետ կապված խնդրի, եւ այո, պետությունը ունի պարտավորություն այդ ապահովելու քաղաքացու անվտանգությունը, դա կլինի առաջ գնալով, թե ինչ որ անվտանգության գոտիներ ձեռք բերելով, դա յուրաքանչյուրը պետք է գիտակցի, հասկանա, ընդունի, որ Հայաստանի Հանրապետությունը իդեմս գործող իշխանության ունի այդ պարտավորությունը եւ այդ պարտավորությունը բնականաբար պետք է իրականացնի։ Ինչ վերաբերում է Մամեր Գրիգորյանի հետ այդ թեմայով խոսել եմ, թե ոչ, բնականաբար նման խոսակցություն տեղի է ունեցել եւ ցանկանում եմ փաստեմ երկու հետաքրքիր դրվակ դրա հետ կապված, որ Մամեր Գրիգորյանը ոչ միայն ազատագրեց տարածքները, այլ նաև կարողացավ պահի այդ տարածքները եւ հանձնի այսօրվա սերունդներին, եւ ինչու ոչ, այսօրվա բանակցային սեղանին նժարի վրա է դրվում նաեւ այդ ազատագրված կամ ինչպես ասում են ոչ մարդի գրավյալ տարածքների հետ կապված, եւ այո, դա բավականին բարձր դրական ցուցանիշ է, որ այսօր մեր պետությունը, իշխանությունը, այսօրվա սերունդը, իշխանությունը, նոր իշխանությունը կարողանում են տանել։ Ես մի փոքր էպիզոդիկ դեպք պատմեմ այդ ազատագրված տարածքների հետ կապված։ Հեշտ չի տրվել այդ տարածքների ազատագրումը, ավելի միջազգային հանրությունը միջին ավագ սերունդը կհիշի, որ միշտ տաբու էր դնում եւ թույլ չեն տալի մեր իշխանություններին, որ տարածքները ազատագրվեն, եւ այդ ընթացքում այն ժամանակվա գլխավոր հրամանատարը հրավիրում է գեներալին իր մոտ եւ ասում է, այլևս տարածք չպետք է ազատագրվի, որտեղ միջազգային հանրության կողմից որոշակի սանկցիաներ կարող են կիրառվել, ավելին ասում եմ, որ եթե դու հանկարծ տարած գրավես, ես քեզ կկալանավորեմ, այդպես խնդիր է դրվում, բայց ինչպես պատմությունը ցույց տվեց, օրեր անց նոր տարածքներ ազատագրվում, եւ ավելին փաստենք Արցախյան հերոսամարտով Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի քաղաքացին, ամբողջ հայությունը, ազգը 1000 տարի անց ցույց տվեց, որ կարող է ինչպես տարածքները ազատագրել, այլև դեր կանգնել իր արժանապատվությանը։ Մեկ անգամ եւս ամփոփելով ես ցանկանում եմ փաստեմ այն, այսպես ասած, master class-ը, որ մեր զինված ուժերը իրականացրեցին, եւ ի տարբերություն մեր հարևան մելիքության, այսօր Փարքաստո կարծում եմ մենք միակամ ենք գխող բոլոր եւ իրավական եւ քաղաքական հետևանքներով։ Իսկ Մամվել Գրիգորյանը ինչպես է արձագանքել պան Բաղդասյան, հետաքրքիր է իմանալ, եթե խոսել եք իր հետ այդ մասին։ Ասեմ, որ Գրիգորյանի արձագանքը հետեւյալն էր, որ եթե մենք լինենք միակամ, թուրք չէ ավելի կոպիտ ասել, ոչ մեկ չի կարող իր պայմանները թելադրի։ Միակ բանը, որ ես կարողացա անցնել իր ասացից, որ պատերազմական այս վիճակում բոլորը պետք է լինեն միավորված եւ միակամ։ Մոտավորապես դա էր իր ցանկությունը։ Ավելին կողքից ասեցի, մի քիչ առողջ լիներ, գնար այդ կոմվերը մի հատ որ փրշտար, հաստատ հարևան մելիքության որոշակի անձինք իր շունչը կզգայ։ Պետք է ես նաեւ կուզեմ հետաքրքիր դեպք պատմեմ, դա լսել շատերից, նաեւ լսել եմ հայտնի հասարակական քաղաքական գործիչ իրավագետ Իմբալայանն է նաեւ պատմել, ՆԱՏՕ-ի վերահաջողովի ժամանակ սպարապետ Վազգեն Սարգսյանը Ադրբեջանի պաշտպանության նախարարի ցույց է տալիս իր կողքը կանգնած Մամվել Գրիգորյանին եւ ասում է, ծանոթացիր, սա գեներալ Մամվել Գրիգորյանն է, ծանոթացիր, սա զորավար Մամվել Գրիգորյանն է, եւ ասում է, պետք է տեսներ, թե պաշտպանության նախարարի գույնը Ադրբեջանը ինչպես փոխվեց, այսինքն, եւ գիտեք, յուրաքանչյուր հայ յուրովի ինքը կա այնքան, որ կարող է պաշտպանել իր արժանապատվությունը, փառք ասում, մենք այսօր ունենք Հայաստանի Հանրապետություն, մենք ունենք պետություն, պետականություն, բանակ, եւ ինչպես ընդունված է ասել, Հայաստանը վաղուց արդեն որդի գլուխ չէ, որ ով ինչպես ուզենա խոսի, եւ ամփոփելով միտքս ասեմ, այս գործողությունները ընդամենը վերաբերում են Հայաստանի Հանրապետության քաղաքացու
անվտանգությանը եւ ոչ ավել։ Եվ յուրաքանչյուր դա պետք է գիտակցի, կլինի հարևան մելիքության ներկայացիչը, թե ասենք ինչ-որ մի երկրներության ասենք ներկայացիչը։